Հարտախորհրդարանական ուժերը Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանը քննարկել են Արցախում ռազմական գործողությունները, ՀՅԴ ԳՄ ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյան լրագրողների հետ զրույցում հայտարարեց, որ իրավիճակի վերաբերյալ տեղեկություններ են լսել եւ ներկայացրել են իրենց տեսակետները։ Արցախի մասին կոնկրետ դաշնակցությունը ներկայացրել է իր պատկերացումները, վերաբերմունքը շատ մանրամասնություններով, դետալներով, որ հրապարակման ես պահին հասկանալի պատճառով։ ՀՀԿ խոստնակ Էդվարդ Շարմազանովը հայտարարեց, որ քննարկման ընթացքում յուրաքանչյուր քաղաքական ուժ արտահայտել է իր կարծիքը։ Նա չմանրամասնեց իրենց և գործող իշխանության տեսակետները, համընկնում են Արցախի հարցով, թե ոչ։ Համընկնում են, թե չէ պետք է հարցնեք իրենց, մենք մեր կարծիքը շատ հստակ ասել ենք։ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Քաղաքացու որոշում կուսակցության գործադիր մարմնի քարտուղար Սուրեն Սահակյանը հայտարարեց, որ հանդիպմանը Փաշինյանը ներկայացրել է իր տեսակետը եւ լսել արտախորհրդարանական ուժերի տեսակետները։ Քննարկվել են նաեւ բանակցությունները վերսկսելու թեման։ Քննարկվել է եւ դա այն է, ինչ որ հրապարակային տիրույթում եղել է, ուրիշ գաղտնի բան չկա, որ այնտեղ խնդրել է, իսկ հրապարակային տիրույթում ոչ։ Հանդիպմանը մասնակցել են նաև Հայազգային կոնգրեսի փոխնախագահ Լևոն Զուրաբյանը, Հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար Արման Բաբաջանյանը, Հանրապետություն կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանը։ Մինչև այս Նիկոլ Փաշինյանը հանդիպել էր խորհրդարանական ուժերի հետ։ Զորափարոյան, ժամը լրատվական։